Լորու մարզի Ալավերդի քաղաքում տեղակայված է 59 ընտրատեղամաս, այստեղ եւս դրանք բացվել են ժամը 8-ին։ Թիվ 24 տարածքային ընտրական հանձնաժողովի քարտուղար Սասուն Խեչումյանն առանձնակի ակտիվություն նախորդ ժամերի ընթացքում չի նկատել։ Միջին, ասենց ասած, հաջողականություն կա, այսինքն որևէ առումով չկա կամ աննախադեպ եկող կամ ասենց ասած աննախադեպ, չգիտեմ, пассивություն։ Երկու դեպքում էլ նորմալ ընթացք է ընթանում։ Իր ընտանիքի մոր կնոջ որդիների հետ Ալավերդի համայնքում տեղակայված 24-ի 37 ընտրական տեղամաս է գալիս մարզի ղեկավարը։ Նալբանդյանների ընտանիքում ավանդույթ է ընտրության ընտանիքով են գնում, նախապայման էլ բարձր տրամադրությունն է, ասում է Արթուր Նալբանդյանը։ Մեզ համար շատ կարևոր է այն փաստը, որ Հայաստանի անկախ հանրապետության սայան եզակ ընտրություններից է, որ ես կասեի ամենակարևոր ընտրություններից մեկը, որովհետև այս ընտրություններով մենք ոչ միայն ձևավորելու ենք ազգային ժողով, այլ ձևավորելու ենք հետագայում կառավարություն եւ ընտրելու ենք Հայաստանի Հանրապետության նաեւ նախագահ։ Դրա համար շատ եմ կարևորում եւ կոչ եմ անում, որ մեր համակարգացիները, հայրենակիցները ակտիվ մասնակցեն եւ իրենց քաղաքացիական պարտքը կատարեն։ Արթուր Նալբանդյանը խոսեց նաև արդեն գրանցված խնդիրների մասին, խոսքը վերաբերում է էլեկտրոնային սարքավորումներին։ Մարզպետին էլ տեղամասային հանձնաժողովներից վստահեցրել են, որ հարցերը կարգավորվում են եւ որևէ խոչընդոտ չի լինի։ Հիմնականում մեծ ընտրատեղամասերում էլեկտրոնային սարքավորումների քանակը 1-ից ավել է մինչև 3, եւ այս առումով մենք որևէ խնդիր չենք տեսնում։ Եթե նույնիսկ սարքավորման հետ կապված որևէ խնդիր կլինի, իհարկե հանձնաժողովը կանցնի երկրորդ տարբերակի եւ ընտրություն ների արդյունքների վրա էական որևէ ազդեցություն չի կարող ունենալ։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։